Գլուխ 26. Եսավի վերադարձը։ Իսահակի օրհնություն ստանալուց հետո Հակոբը դուրս եկավ նրա մոտից, որսից վերադարձավ Եսավը։ Նա հոր սիրած մսից խորտիկներ պատրաստեց և մատուցեց նրան, ասելով. «Թող ուտի իմ հայրը իր որդու որսից, որպեսզի օրհնի ինձ»։ Եսավի հայրը Իսահակը հարցրեց, թե ով իրեն քիչ առաջ որսի մսից խորտիկներ մատուցեց։ Երբ Եսավը լսեց այդ մասին, շատ դառնացավ և ասաց հորը. «Ինձ էլ օրհնիր, հայր»։ Հայրը այսպես պատասխանեց նրան. «Քո եղբայրը եկավ և առավ քեզ համար սահմանված օրհնությունը»։ Եսավն ասաց. «Այս երկրորդ անգամն է, որ նա խաբում է ինձ. Նա նախ խլեց իմ անդրանիկությունը, ապա ինձ համար սահմանված օրհնությունը»։ Հայրն ասաց, որ Հակոբին օրհնելով դարձրել է նրան Եսավի տերը, իսկ բոլոր եղբայրներին նրա Հակոբի ծառաները։ Եսավը տխրեց և հարցրեց հորը, թե չի կարող արդյոք օրհնել նաև իրեն։ Իսահակի սիրտը կծկվեց, Եսավը բարձրաձայն լաց եղավ։ Հայրն ասաց նրան. «Երկրի բերիությունից և երկնքի ցողից պիտի լինի քո ապրուստը, քո սրով պիտի ապրես և քո եղբորը պիտի ծառայես, բայց պիտի գա ժամանակը, երբ դու պիտի քանդես և շպրտես նրա լուծը քո պարանոցից»։ Եսավը Հակոբի նկատմամբ ողբ պահեց և ասաց մտքում. «Երբ մոտենան իմ հոր մահվան օրերը, ես կսպանեմ Հակոբին, իմ եղբորը»։ Այդ մասին իմացավ Ռեբեկան։ Նա կանչեց Հակոբին և ասաց. «Քո եղբայր Եսավը սպառնում է սպանել քեզ. Դու գնա միջագետք իմ եղբայր Լաբանի մոտ Խարան. Նրա մոտ կապրես այնքան ժամանակ, մինչև որ անցնի եղբորդ զայրույթը քո նկատմամբ. Հետո ես մարդ կուղարկեմ ու կկանչեմ քեզ»։